Բարեցեց իմ սիրելի հետևորդներ, այսօր մենք պատրաստենք վրացական սոուս, որը կոչվում է սացիվի, որի համար մեզ պետք կա աղացած ընկույս, աղ, կարմիր պղպեղ և կծու և քաղցը, խմելի սունելի, հավի միս և նաև արգանակը հավի, հա, մեկ է սխտոր։ Ուրեմն, հերցնում ենք, դե ում ինչքան, ում ինչքան կցանկանալ, մի կես կիլոգրամ աղացած ընկույս, ավելացնում ենք մերի սունելի, ամեն ինչը անում ենք մոտավորապես, ինչ-որ քանակ չեմ կարող ասել, համը տեսնելուց արդեն կարող է կելի ավելացնել, մի քիչ կարմիր պղպեղ, մի փոքր կծու, աղը վերջում ավելացնենք, եթե պակասի, սխտոր, քերիչով անցենք կացնում սխտորը, եթե սխտորի սիրահար եք, կարող ենք ավելի շատ ավելացնել, ես ավելացնում եմ երկու պճեղ ընդամենը, արգանակ ավելացնելուց հետո համից արդեն կհասկանա ինչ պակաս կա, ինչ կարելի էլի ավելացնել, հիմա ես քերում ենք, քերիչով, սխտոր ավելացնելուց հետո խաղնում ենք փայտի գդալով այնքան ժամանը, միջև, որ գյուղ դուրս գցի ու այս իրամեջը ու դառնա միասեր մասը։ Այեք, ընկույզը արդեն պատրաստ է, այեք, հիմա սկսում ենք կամած ավելացնել անգամը։ Խառնելով, որ ընկույսը իրենք բաց չկտա, գնդիկներ չառաջանա, արգանակ ավելացնելուց հետո, այսինքն բուլյոն է, ով գիտի ինչ է նշանակում արգանակ, ասեմ բուլյոն, հավի բուլյոն, համը տեսնելուց տեսա, որ սխտորը քիչ էր ավելացրել, ընթացքում կնայեք, կարող ես մերի սունելի պակաս լինի, կամ աղը, կամ կփոխվեղը, ընթացքում ավելացեք, չխափնվեք նրան, որ շատ ջրալի է ստացվել սոուսը, որովհետև հիմա դեռ տաք է, հենց հովանա կպնդվի, կարող եք ընթացքում, որ զգաք շատ պինդ է, էրի բուլյոն ավելացնել և վերջում նաև մսմի սեքի ավելացնել։ Ահա, սոուսը մեզ պատրաստ է, հիմա սկսում ենք ավելացնել իսկ։ Հանկարի է, որ փոքրիկ կտորն է լինի, միջև սոսը չհովանա, ընդությունը չեք կարող, հասկանա ինձ է, ճիարի է, ահա, այսպիսի տեսք ունի մեր սոսը, այս ջրիկությանդը դիլինի, շատ թանձր պետք չի որ լինի, համտեսեք բոլորին բարի ախորժակ։